Սիրելի հետևորդներ, մեզ մոտ խորը ձմեռ է։ Իսկ ես ցանկանում եմ, որ ձեր սրտերում միշտ գարուն լինի։ Այսօր տոն է, մարտի 8-ը, շնորհավորում եմ բոլորիդ։ Աշխարհը այսօր կարծես թե մի պահ կանգ է առնում հիշելու, թե որքան սեր, հոգատարություն, լույս և ջերմություն է տալիս կինը շրջապատի մարդկանց։ Ես ցանկանում եմ, որ այս զգացողությունը նրանց մեջ ոչ թե մեկ օր կամ մեկ ամսյակ լինի, այլ ամբողջ կյանքի ընթացքում։ Ցանկանում եմ, որ բոլորդ լինեք մշտապես գնահատված, կանացի, երջանիկ, խորհրդավոր, մշտապես շրջապատված հոգատար և ձեզ հարգող, սիրող մարդկանցով։ Որովհետև կանացից յուրաքանչյուրը մի գեղեցիկ ծաղիկ է՝ իր յուրահատուկ բույրով, իր անհատականությամբ և գույնով։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ, ամենակարևորը՝ առողջ եղեք և երջանիկ, միշտ ձեր Դոնա Կոս։